Գրադարան IT տեխնոլոգիաների կենտրոն հոգեկան առողջության ջրվեժ Հացատուն։ Այս եւ նմանատիպ մի շարք նախագծեր այս տարի պատրաստվում իրագործելու ավարտին հասցնել արդեն իսկ գործող զինվորի վերականգնողական քաղաքը։ Հերոսների վերականգնողական քաղաք կենտրոնի հիմնադիր Սուրեն Արենցը նշեց, որ այժմ իրականացնում են գրադարանի եւ IT տեխնոլոգիաների շենքի գծագրումը, որի երկրորդ հարկում 25 զինվոր հնարավորություն կունենա գիշերելու եւ ստանալու ստացիոնար վերականգնողական աջակցություն։ Շարունակելու են հիմնական շենքի երկրորդ հարկի աշխատանքները, որտեղ նախատեսվում է ստեղծել աշխատատեղեր ոչ միայն զինվորների, այլ նաև ծնողների եւ զոհվածների ընտանիքների համար։ Կլինի բարբիշոփ, հա, տղաներին կսովորացնեն վարսավերություն եւ այլ բարբիշոփի այդ, չգիտեմ ոնց անվանվում, եւ նաեւ կարի արտադրամաս կդնենք փոքր, եւ մեր գեր նպատակն է, որպեսզի մինչեւ 2024 թվականի վերջ ունենանք երկհարկանի 1000 քառակուսի մետրանոց նեղ մասնագիտացված գերհագեցած հոգեբանական վերականգնողական կենտրոն, որտեղ բոլոր մասնագետները, ինչպես հիվանդանոցներում, կլինեն բացառապես հոգեբաններ տարբեր որակավորումներով, եւ մարդիկ այստեղ արդեն կհասկանան, որ սա հոգու վերականգնման հիվանդանոց է լինելու։ թվականի ապրիլի 23-ին տեղի է ունեցել կենտրոնի հիմնարկեքը եւ արդեն տարեվերջին շահագործման է հանձնվել 130 քառակուսի մետրանոց երկու բուժական վայր, սովորական բուժական սենյակներով, եւս մեկը վախերի կառավարման սենյակը։ Այն հագեցած է այսօր տարածաշրջանում կարելի ասել գրեթե միակ գերժամանակակից տեխնիկական միջոցներով, որոնց օգնությամբ տարածաշրջանում առաջին անգամ հոգեբանական խնդիրների հաղթահարման թերապիաներն անցկացնելու են գերժամանակակից 3D տեխնոլոգիաների միջոցով։ VR մեթոդը բավականին էֆեկտիվ է այն առումով, որ քանի որ մնացած թերապիաների դեպքում շատ դժվար է լինում երբեմն իրենց կենտրոնացումը, իսկ VR-ի դեպքում մենք խնդիրը ակտիվացնում ենք հենց այս պահին, դրա համար վախերի, տրավմաների հետ կապված կամ պատկերների հետ կապված խնդիրները, երբ որ կան, մենք կարող ենք երկու այցով արդեն բավականին վախը հաղթահարել։ Թերապիաները հիմնականում իրականացվում են անհատական եւ խմբային։ Մեթոդները նույնպես ընտրվում են անհատական մոտեցմամբ, կախված խնդրի խորությունից։ Մեթոդները ընտրված են ԱՊԱ-ի, ամերիկյան հոգեբանական ասոցիացիայի կողմից առաջադրված լավագույն ամենաէֆեկտիվ մեթոդները, որոնք աշխատում են տրավմայի հետ։ Հիմնականում կոգնիտիվ արքային թերապիան է, այսպես էքսպոժուր թերապիան է, հայերեն էքսպոզիցիոն թերապիա, կիրառում ենք բայոֆիդբեք, նեյրոֆիդբեք, դրանք սարքավորումներ են, որոնք հիմնականում Հայաստանում չեն օգտագործվում, առաջին անգամ մեր կենտրոնում են օգտագործվում VR տեխնոլոգիաները, որը ևս առաջինն ենք բերել Հայաստան։ Ըստ մասնագետի, նախնական իրականացրած հետազոտության արդյունքները շատ անհատական են, սակայն միջին ասված տվյալներով 4 այցելությունից հետո կարելի է նկատել դրական դինամիկա, իսկ մոտավորապես 1.5-ից 2 ամիս հետո, իհարկե, ոչ բոլոր խնդիրները կախված տրավմայի աստիճանից, ծանրությունից, անհատական առանձնահատկություններից կարելի ասել գրեթե ամբողջությամբ լուծվում են։ Մեր կենտրոնը եկել է նեղ մասնագիտացված հոգեբանական կրթություն ցույց տալու։ Մենք խնդիրը չենք դրել միայն զինվորներ բուժենք, մենք խնդիր ենք դրել նաև դաշտի հոգեբանական բուժմամբ զբաղվող անձանց որոշակի որակավորում գծել, հա, բոլորի օգնությամբ, հոգեբանների օգնությամբ, մասնագետների օգնությամբ։ Ընդհանուր աշխատանքի ենք պատրաստում ընդունել այն մարդկանց, ովքեր որ բացարձակ փորձ չունեն, բայց փորձում ենք այդ մարդկանց օգնել, որպեսզի իրենք կարողանան վերապատրաստվեն և նոր զինվորների հետ սկսեն աշխատանք տանել։ Կենտրոնը բաց է, կենտրոնը անվճար է պատերազմի ընթացքում որոշակի խնդիրներ ունեցող անձանց համար։ Կենտրոնում շատ կարևոր են համարում հոգեբուժության և հոգեբանության տարբերակումը, ճիշտ իրազեկումն ու հոգեկրթումը, ինչը կնպաստի այցելուների թվի բարձրացմանը։ Գայանե Գաբոյան, Հովանես Մկրչյան, Armenpress։